Բարև ձեզ, սիրելի ավանցիներ ջան, այո, չէ մի անձրևը մեզ պետքա խանգարեր, ժողովուրդ ջան, ինչ եմ ուզում ձեզ ասել, վերջին օրերին լսում եք, որ մի մարդ Երևանում, Երևանից դուրս քայլում է, ատելություն է տարածում, վատ բառամթերք է օգտագործում, շատերը դրանից ջղայնանում եք, բայց եկեք բոլոր մեր այն հայրենակիցներին, ովքեր ինչ-որ հույս այդ մարդու հետ կապում են, մի հատ վարժություն առաջարկեք, գոյություն ունի, չէ մի ստահակ, մի տականք, ով քնած մեր հայրենակցին կացինով սպանել է, այդ տականքը հերոս է համարվում Ադրբեջանում, բա այդ մարդը, որ փողոցներով տենց ատելություն է տարածում, թող մի օր ասի, որ այ այդ դրան կարա մի բան անի, որ պատժեն, կարա անի։ Մենք դրա համար ինչ ենք ասում, մեր պատկերացրած Հայաստանը ուժեղ Հայաստանն է, ուժեղ Հայաստանն է։ Ժողովուրդ ջան, հիմա նենց իրականության մեջ ենք, որ իսկապես տագնապի զգացում ունենք, որովհետև հասկանում ենք, որ հիմա ռիսկը մեր պետականությունն է, մեզնից յուրաքանչյուրի անդորն է, որ կարող է դրանք գան 100,000-ներով Հայաստան։ Դրա համար ինչ ենք ասում, հունիսի 7-ին գնում ենք ընտրության, որ դրանք չգան, գնում ենք ընտրության, որ փոփոխությունը գա, այո, ժողովուրդ ջան, մի հատ բան էլ էլի նայենք, այս անձրևին ավելի հետաքրքիր է դրանից խոսալը, ինչ են չէ ասում, բա այս պետքա խլենք, են պետքա վերցնենք և այլն, մի քանի տարի առաջ Ծաղկաձորում մի հատ հյուրանոց կար, այդ հյուրանոցը տենց արեցին, Ժորժ ջան, կարողա ձեզանից մեկին են տվե, մի հատ նայեմ, հա, բայց ոնց որ թղթով չեն տվե, ժողովուրդ ջան, կարողա այդ իրականում ուղղակի պարգևավճարի համար է արվում, կարողա որ հերթական անգամ մի հատ գործուղման համար է արվում, այ մենք ասում ենք, որ ժողովրդի բարեկեցությունը պետք է ապահովվի, դա էլ անելու է, ով, Սամվել Կարապետյանը, Սամվել վարչապետ, Սամվել վարչապետ, ժողովուրդ ջան, հունիսի 7-ին գնում ենք ընտրության, լինի անձրև, լինի ամպրոպ, լինի շատ արևոտ եղանակ, որ վստահ եմ կլինի, ու ընտրում ենք Քվյաթերթիկ համար, այո ժողովուրդ ջան, համար 3, ձեր ցավը տանեմ Աստված պահապան։